Ինչ վերաբերում է մասնակցությանը, դուք ինձ ստիպում եք հրապարակեմ, թե ձեր ընդդիմադիր խմբակցությունների բացակաների քանակը որքան ա եղել վերջին, այսօր տենց հայտարարում եք, ասում եք 8-րդ գումարման վերջին նստաշրջանն է, մի հատ հեսա կհրապարակեմ ինչքանն եք եկել գործի, ինչքանը չեք եկել գործի, էլ չեմ ասում, որ բանա, հանձնաժողովների նիստերին ընդհանրապես չեք մասնակցում։ Ես եմ ասում, վերջին հանձնաժողովի նիստին, բանի, խորհրդի նիստին երբ եք մասնակցել։ Խորհրդի նիստին վերջին անգամ Սեյրան Օհանյանն ա եկել, ես չեմ հիշում երբ, անկեղծ ասած։ Հանձնաժողովի նիստերին էլ այնքանով, որքանով դուք հանձնաժողովի նախագահների տեղեր ունեք Դոնտի բանաձևով, փոխնախագահի տեղ ունեք, դուք գործի չեք գալի, վերջի 5 տարին են վատ աշակերտի պես դասի չեք գալիս։ Հիմա ուզում եք այդ խոսակցությունը բացեք, լավ, խնդիր չկա, կհրապարակեմ, կխնդրեմ քարտուղարությանը, կկազմակերպեն ձեր բացակաները, ես անուն առ անուն կհրապարակեմ։ Ինչ վերաբերում է ես ու Անդրանիկ Քոչյանը ինչ ենք խոսում, ես ու Անդրանիկ Քոչյանը խոսում ենք ոնց անենք, որ մաքսիմալ օրինականությունը պահպանենք։ Միտեղ ինքն է ճիշտ, միտեղ ես եմ ճիշտ, բայց զեկույցը դուք գնացել ծանոթացել եք այդ զեկույցի հետ։ Թող բարի լինի, պարոն Արծվիկ Մինասյանն է գնա ծանոթանա, պարոն Սեյրան Օհանյանն է գնա ծանոթանա։ Հա, հա, ճիշտ է, մոռացել էի, որ քրեական գործ կա վրա, քրեական գործի պատճառով, ճիշտ է, ներողություն եմ խնդրում, մոռացել էի։ Մնացածը թող գնան ծանոթանան։